Արմնուլատվականին հասած բացառիկ տեղեկությունների համաձայն արտակարգ իրավիճակների նախկին նախարար Անդրանիկ Փիլյանի դեմ հարուցված քրեական գործով շուրջ 100-ից ավելի անձ է հարցաքնվել եւ առաջիկայում նախաքննական մարմինը քրեական գործով նախաքննության ավարտ կհայտարարի։ Իդեպ Արմնուլատվականը հայտնել էր, որ մեզ հասած տեղեկությունների համաձայն նախաքննական մարմինը նոր մեղադրանքներ է առաջադրել Անդրանիկ Փիլյանին, ասել է, թե նրան առաջադրված մեղադրանքը լրացվել է եւ ավելի ծանրացվել է։ Այս տեղեկությունը փորձել էինք պարզել անձամբ Անդրանիկ Փիլյանի պաշտպան Տիգրան Սարգսյանի, որը հայտնել էր, թե այս պահին որևէ բան չի կարող ասել, մինչև չխոսի նախկին նախարարի հետ։ 2022 թվականի մարտի 31-ին Հակակորրուպցիոն կոմիտեն հայտնել էր, որ արտակարգ իրավիճակների նախկին նախարար Անդրանիկ Փիլյանին մեղադրանք է առաջադրվել եւ քրեական գործով եւս 8 անձ ունեն մեղադրյալի, իսկ ավելի քան 10 անձ կասկածյալի կարգավիճակ։ Մասնավորապես նախաքնության պարզվել էր, որ նախարար Փիլյանը նախարարության հետ համագործակցող ՍՊ ընկերության օգտին իր լիազորությունների շրջանակում գործողությունների կատարման համար իր խորհրդական ԱՀԵ-ի օժանդակությամբ 2022 թվականին ստացել է խոշոր չափերով կաշառք։ Իդեպ նախաքնության ընթացքում ԱՀԵ-ի բնակության վայրի խուզարկությամբ հայտնաբերվել եւ արգրավել են հրազեն եւ ռազմամթերք։ Պարզվել է նաեւ, որ նախարարության ստորաբաժան ունեց մեկի ղեկավար, ՀՆ, օգտագործելով պաշտոնյական դրությունը, միջնորդել է նախարարի կողմից ջերմության համակարգի տեսքով խոշոր չափերով կաշառք ստանալուն համապատասխան անձին նախարարությունում աշխատանքի ընդունելու համար։ Առաջիկայում այս գործով նախաքնության ավարտ կհայտարարի, տեսնենք, թե ինչ է սպասվում նախարարին դատարանում։